Սուրճ ու սեր առավոտից։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Օրհնյալ է ծնունդը Հիսուս Քրիստոսի։ Բարի լույս հարգելի ռադիո լսողներ։ 9:31 Սուրճ ու սեր առավոտից հաղորդումը սկսում է իր աշխատանքը հանրային ռադիոյի ուղիղ եթերում։ Ձեզ հետ է Լուսինե Մուրադյանը եւ Տիգրան Հարությունյանը։ 6 հունվարի։ Բարի լույս։ Մեզ համար, հայերիս համար յուրահատուկ օր է հունվարի 6-ը եւ շատ կարեւոր օրերից մեկը։ Միանշանակ, քանի որ հայ առաքելական եկեղեցին այսօր նշում է Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոնը, որը սկսվում է հունվարի 5-ի երեկոյան, հայկական բոլոր եկեղեցիներում մատուցվում է ճրագալույցի պատարակ եւ հնչում է Քրիստոսի Ծննդյան ավետիսը։ Եվս մեկ անգամ շեշտենք. Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Օրհնյալ է ծնունդը Հիսուս Քրիստոսի։ Եվ երեք ես հետևում էի ընդհանրապես ուշադրությամբ հետևում էի ճրագալույցի պատարակի հետ կապված եւ այնքան շատ մարդ կար, որ եկեղեցուց դուրս էին կանգնած մարդիկ։ Դա խոսում է մեր հավատքի, մեր հույսի եւ մեր ընդհանուր հոգեվիճակի մասին։ Ave Marian հնչեցնենք թողարկման սկզբում, երգում է Իրինա Զաքյանը։
Եվ կրկին ասում են Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Օրհնյալ է ծնունդը Հիսուս Քրիստոսի։ Եվս մեկ անգամ բարի լույս հարգելի ռադիոլսողներ, ողջունում ենք ձեզ եւ շնորհակալություն հայտնում, որ յուրաքանչյուր առավոտ մեզ հետ միասին եք, ոչ միայն մեզ լսում եւ դիտում եք, այլև մեկնաբանություններ եք գրում եւ իհարկե զանգահարում եք 553702 ուղիղ եթերի մեր հեռախոսահամարով։ Հունվարի 6-ն է 2026 թվական, օրը 3 շաբթի, ոչ աշխատանքային օր, այսօր տոնական ոչ օր է, աշխատանքային օր է, բայց մենք աշխատում ենք։ Մենք սիրով ենք աշխատում եւ գիտեք, որ յուրաքանչյուր տոնական օր եւս սիրով աշխատում ենք հենց ձեզ համար հարգելի ռադիոլսողներ։ Եվ ինչպես մենք յուրաքանչյուր աշխատանքային օրվա սկզբում այսօր եւս լինելով օրը ոչ աշխատանքային, պատրաստ ենք ներկայացնել օրվա անհրաժեշտ տեղեկատվությունը։ Սկսենք եղանակից։ Այս պահին -6 է, Երևանում օրվա ընթացքում մինչև -2։ Կհասնենք առանց տեղումների եղանակ է սպասվում ինչպես Երևանում, այնպես էլ հանրապետության ամբողջ տարածքում։ Ինչ կասես այս մասին։ Ես մինչ հասնում ռադիոտուն փորձում եմ տարբեր աղբյուրներից ստուգել եւ շարժական, եւ ոչ շարժական, եւ նաեւ բջջային, եւ այլ աղբյուրներից եւ փաստորեն ճիշտ է դուրս գալիս։ Դե քանի որ առանց տեղումների եղանակ են կանխատեսել օդերևութաբանները, ես ճիշտ եմ, չէ՞, մինչև հունվարի 9-ը առանց տեղումների եղանակ է լինելու, հետեւաբար ձմռան ամիսներին շատ մեծապես պայմանավորված է եղանակով ճանապարհները բաց կլինեն թե փակ։ Հայաստանի տարածքում կան փակ ավտոճանապարհներ, փակ են Արագածոտնի մարզում բնականաբար Ամբերտ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից Ամբերտ ամրոց եւ Քարիլիչ տանող ավտոճանապարհները, Վարդենյանց լեռնանցքը փակ է միայն կցորդով տրանսպորտային միջոցների համար, նաև տեղեկացնենք։ Այո, Ապարանի, Արագածի, Սպիտակի, Թումանյանի, Տաշիրի, Սևանի, Ճամբարակի, Մարտունու, Գավառի, Աբովյանի, Հրազդանի, Նայրի, Վայքի, Սիսյանի, Գորիսի, Աշոցքի, Ամասիայի եւ Վանաձորի տարածաշրջանների ավտոճանապարհներին տեղ-տեղ մերկասարույց է։ Ինչ վերաբերում է Ստեփանցմինդալարս ավտոճանապարհին, ապա այն բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ուրա, ուրա, ուրա։ Այո, ուրա ասենք նաև Երևանի պահով այս պահին 0 աստիճան է, 0 բալ, ասկապես քաղաքը դատարկ է, բոլորը իրենց տներում են այս պահին, գուցե ոմանք տակուկ դեռ այսպես հաշվի առ որ այսօր տոնական օր է, թեպետ ես կարծում եմ, որ քիչ անց արդեն կհայտնվեն կարմիր փողոցներ, որովհետև բնականաբար պատարագի ժամին բոլորը կգնան եկեղեցիներ եւ տեղափոխվենք օդային տարածքներ, հարգելի ռադիոլսողներ, փորձենք հասկանալ թե օդային տարածքում ինչ իրավիճակ է։ Կրկին կարծես թե ավանդույթ է դարձել Դուբայի երկու թռիչքները, որ պիտի վայրեջք կատարեին 10:25-ին, վայրեջք են կատարելու 10:02-ին, վաղաժամ են այդ թռիչքները, այնպես որ եթե դիմավորելու եք գնալու, շուտ գնացեք։ Շատ շահավետ է, փաստորեն վերադառնալ Երևան, Դուբայից առավոտյան այս չվերթները միշտ փաստորեն մի 25 րոպե շուտ են վայրեջք կատարում։ Նաև տեսնենք թե մեկների սանդղակում ինչ կա, ոչ մի բան ամեն ժամանակին է, Զվարթնոց միջազգային օդանավականն աշխատում է անխափան եւ ժամանակացույցով շատ լավ։ Ես հաճախ հետևում եմ նաեւ զբոսաշրջիկների արձագանքներին եւ նրանք հիացած են ուղակի։ Տեղափոխվենք տարադրամի շուկա, տեսնենք օրվա ինչ փոխարժեքներ է սահմանել Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը։ Ամերիկյան 1 դոլարի օրվա փոխարժեքը 381 դրամ է, 1 եվրոն 445, 1 ռուբլ օրվա փոխարժեքը 407 դրամ է, վրացական 1 լարին 141, Արաբական Միացյալ Էմիրությունների 1 դիրհամի օրվա փոխարժեքն է 103 դրամ։ Եվ շարունակենք հարգելի։ Շարունակենք, ես առաջարկում եւս մեկ կատարում լսենք, որից հետո մենք արդեն կբացենք հունվարի 6-ի օրվա օրացույցը։ Fill a glass and maybe come and sing with me. So kiss me under the mistletoe, pour out the wine, let's toast and pray for December snow. I know there's been pain this year, but it's time to let it go. Next year you never know, but for now, Merry Christmas. We'll dance in the kitchen while embers glow. We've both known love, but this love we got is the best of all. I wish you could see it through my eyes, then you would know. My God, you look beautiful. Raging on, and we'll all sing along to the
Լուսեր առավոտից։ Իննանց է 43 րոպե դուք լսում եք հանրային ռադիոյի առաջին ալիքը։ Եվ իհարկե եւս մեկ անգամ ողջունում ենք ձեզ հարգելի ռադիո լսողներ։ Ու շարունակում էր ծրագիրը։ Այո, հունվարի 6-ն է, օրը 3 շաբթի մենք աշխատում ենք սիրով ձեզ համար եւ բացենք օրվա օրացույցը։ Պահոցը բացում ենք, հասկանում ենք, թե ինչ իրադարձություններ են տեղի ունեցել պատմության մեջ հենց այսօրը եւ փորձում հասկանալ ինչեր կան։ Այսօր աշխարհի բժիշկները հանուն խաղաղության կազմակերպության միջազգային օրն է։ Կարևոր կազմակերպություն, շատ կարևոր կազմակերպություն։ Այս միջազգային օրն առաջադրել է աշխարհի բժիշկները հանուն միջուկային վտանգի կանխման կազմակերպությունները։ Այն կապված է 20-րդ դարի սարսափելի աղետներից մեկի Հիրոսիմա քաղաքի ռմբակոծման օրվա հետ, որը տեղի է ունեցել 1945-ին։ Այս օրը յուրօրինակ հիշեցում է պատերազմական իրավիճակներում խաղաղության համար մղվող պայքարում բժիշկների անփոխարինելի դերի մասին։ Ես ուզում եմ նաև ջերմագին ողջունել Հայաստանում բնակվող մեր բոլոր բժիշկներին, որովհետև նրանք էլ սպիտակ բանակ էին եւ բազմիցս Հայաստանի համար ծանր օրերին նրանք իրենց ժամանակը օրը չեն խնայել ու հայտնվել են առաջին գծում։ Բժիշկները միշտ են առաջնագծում բնականաբար։ Այնպես որ շնորհակալ ենք ձեզ։ Նաև ողջունեք նրանց, ովքեր 24 ժամ ռեժիմով են աշխատում, հա, շուրջօրյա ռեժիմով են աշխատում եւ այ հիմա ծանր էսպես գիշերային հերթափոխից հետո պետք է հանձնեն, արդեն հանձնել են երևի թե հերթափողը եւ գնան տուն հանգստանալ։ Այո, արդեն հանձնել են, մենք գիտենք ժամերը։ 9-ին են կարծում։ 9-ին սկսում են այսպես պտտվել բոլոր պալատներով, հիվանդությունները ներկայացնել հաջորդ բժշկին, ինչպես է անցել գիշերը։ Այո, եւ հետո վերադառնալ տուն, թեպետ ես վստահ եմ, որ բժիշկը տուն գնալով միևնույն է չի անջատում իր ուղեղը եւ ուշք ու միտքը հիվանդներն են, որոնք իրենց օգնության կարիքն ունեն։ Հատկապես նաեւ ուզում եմ ողջունել բոլոր այն բժիշկներին, որոնք այսպես երկարժամյա վիրահատություններ են կատարում անդադար 8 ժամ տևող վիրահատություն, 6 ժամ տևող վիրահատություն, ծանր վիրահատություն, որոնց շնորհիվ մարդիկ շարունակում են ապրել կամ իրենց կյանքի որակն է բարձրանում։ Շնորհակալ ենք մի խոսքով, հարգելի շատ սիրելի բժիշկներ, առողջ եղեք, որ կարողանաք մեզ էլ առողջացնել։ Տեսնենք ինչ տոներ են նշում աշխարհի տարբեր երկրներում, խոսքը ազգային տոների մասին է, Արաբական Միացյալ Էմիրություններում այսօր նշում են Շեյխ Զայդի գահ բարձրանալու օրը։ Մենք բոլորս էլ գիտենք, որ Շեյխ Զայդը շատ մեծ ավանդ ունի առասարակ պետության, հա, ստեղծման գործում եւ ինչպես հաշված մի քանի տասնյակ տարիներ անց Դուբայը դարձրեց դրախտավայր։ Այո, եւ դարձել է տուրիստական թեժկետ, որտեղ միշտ զբոսաշրջիկներ են ապչունի, որ ժամանակահատվածն է եւ այն միշտ գրավիչ է իր ճոխությամբ ու առանձնահատկությամբ։ Գնանք առաջ, Միացյալ Նահանգներում նշում են ֆերմերներին երախտագիտություն հայտնելու օրը։ Մենք շնորհավոր ենք ֆերմերներին։ Դե եթե լսում են Ամերիկայի ֆերմերները, ոչ միայն Միացյալ Նահանգներում ֆերմերը նույն գյուղացիները, որը մեզ մոտ ֆերմեր չեն, բայց նույն գործն են անում ըստ էության։ Այո։ Նահանգներում նշում են նաեւ Թարմ շնչառության ազգային օրը։ Թարմ շնչառություն։ Չէ, թարմ շնչառությունը ո՞րն է։ Դե, հենց այդպես է կոչվում Թարմ շնչառության ազգային օր։ Ոտքի մատները շարժելու ազգային օր են նշում նաև նահանգներում, տեսնում ես։ Իմիջայլոց հետաքրքիր մի բան ոտքի մատները շարժելու հետ կապված։ Հիմա կարողանում ես ոտքիդ մատները շարժել հենց հիմա։ Իհարկե կարողանում։ Ահա, որովհետև ազատ է կոշիկի մեջ։ Ու ընդհանրապես երբ դուք մտածում եք, որ դրսում շատ ցուրտ է ու պետք է տակ հագնվեք, հագնում եք ռետուս տակ, հետո գուլպաներ եք հագնում ու հագնում եք հետո երկարաճիտ կոշիկները, ոտքը այսպես սառում է եւ ավելի է մրսում այն պարագայում, որ կարող էր ավելի քիչ հագուստ լինել ոտքին, ավելի շատ կշարժվեր ոտքը եւ այդպես ավելի տաք կլիներ։ Այսպես ոտքի շարժելու։ Ես չհասկացա իրականում շարժել թե չշարժել։ Շարժել, ահա, կարևոր շարժել։ Չանշարժացնել։ Անգլիայում հետարքիր օր են նշում օգոստոսյան 5շաբթի։ Մի րոպե։ Չգիտեմ, ինչ կապ ունի օգոստոսյան 5շաբթին այսօրվա հետ, այսօր հունվարի 6-ն է իրականում, բայց Անգլիայում կա այդպիսի ազգային օր։ Լավ, գնացինք առաջ։ Արգենտինայում նշում են գյուղատնտեսական կրթության օրը։ Դե այստեղ ֆերմերներին են ողջունում, այստեղ գյուղատնտեսական։ Ճապոնիայում անկախության, Ջամայկայում անկախության օր են նշում։ Գնանք առաջ։ Հա, Ճապոնիայում խաղաղության հուշային արարողություն է, հենց Հիրոսիմայում, պաստորնի զուր չէր, որ բժիշկների այդ տոնը այս օրերին էր, այո։ Կրակոտ ջրի օր են նշում ռուսները այսօր։ Կրակոտ ջրի օր։
Ուզում եմ պատկերացնել ինչպես է ջուրը կրակոտ լինում, չի Մի ստացվում։ պատկերացրու ինչպես է Բայց ես լինում։ վառ երևակայություն ունեմ ու ուղղակի ուզում եմ հասկանալ ինչ կապ ունեն իրար հետ։ Դե հիմա Ուղղակի զուտ։ իրադարձություններին դաշտ գնանք 1965-ին լույս է տեսնում հանրայիտ լեգենդար Beatles խմբի 5-րդ ալբոմը Help ալբոմը, որը Մենք այսօր կլսենք Beatles-ներից որևէ երգ։ Միգուցե Հուսանք, չէ։ Միգուցե Գնանք առաջ եւ շարունակենք ու հասկանանք էլ ինչ հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունեցել։ 1932 թվականի այսօրը առաջին անգամ անցկացվել է Վենետիկի կինոփառատոնը, որը դե գիտեք էլի մեծ իրադարձություն է։ Իսկ 1889-ին վերջին անգամ առանց ձեռնոցների բռնցքամարտ է անցկացվել։ Առանց ձեռնոցի բռնցքամարտ։ Այո, հիմա ձեռնոցով է, չէ։ Հա, այն վաղ ավելի վատ է եղել։ Այս ժամանակ փաստորեն փափուկ Դե չէ վերջինն եղել։ եղել 1889-ին ոսկորը հասել է վերջին անգամ առանց դեմքի համապատասխան հատվածներին։ Այ դաժան է։ Առհասարակ բռնցքամարտը ինձ համար մի տեսակ դաժան է։ Գնանք ծնունդների հատված եւ տեսնենք ինչ հայտնի հոբելյաններ ունենք։ Ովքեր են ծնվել պատմության մեջ այսօրը։ 1412 թվական գնանք հեռավոր անցյալ Ժաննա Դարկն է ծնվել Ֆրանսիայի ազգային հերոսուհին։ Հետո Հա։ Հետո ունենք Լավ հոբելյար։ դերասան Այո։ Ռիչարդ Բըրբեջն է ծնվել 1567-ին անգլիացի անգլիացի դերասան։ հայտնի դերասան, որը հանդիսանում է 16-րդ դարի 7-րդ տասնամյակի 1560-ականների, հա, այսպես աստղերից մեկը։ Լավ, գնանք առաջ։ Իջնենք ներքև։ Ահա։ Այստեղ ունենք հետաքրքիր հոբելյարներ, էլի։ Դու փնտրում ես ամենահայտնի հոբելյարին։ Բայց մեկն էլ կար բացի այդ հայտնիից, այո։ Այնքան շատ են այսօր, ցուցակը բավականին մեծ է, բայց հետաքրքիր տարբերակներ։ Խնդրեմ, ռուս սուպերմոդել Իրինա Շեյքն է ծնվել այսօրը 1986 թվականին։ Եվ այսօր է ծնվել Սրտակերը, իտալացի Սրտակերը, ես կասեի։ Այո, 1938 թվականի այսօրն է ծնվել դերասան, արտիստ, երգիչ, կինոդերասան, կատակերգու, կինոռեժիսոր, նաև հեռուստահաղորդավար, բազմաթիվ սրտեր գերած հասարակական գործիչ Ադրիանո Չելենտանոն է ծնվել այսօր։ Ուզեցի ֆիլմը դիտել նրա կատարմամբ, նրա մասնակցությամբ։ Իտալիայում նրան անվանում են Մոլեջատո։ Մոլեջատո, չգիտեմ Մոլեջատո ինչ է նշանակում ասա։ Երկի ընթացքում կպարզեմ։ Աբոին հարցնենք երկի ընթացքում Մոլեջատո ինչ է նշանակում, բայց ինձ թվում է սրտակեր է նշանակում։ Թեպետ չգիտեմ, վայելենք Ադրիանո Չելենտանոյի կատարումներից։ Quel vestito da dove è sbucato, che impressione vederlo indossato. Se ti vede tua madre lo sai, questa sera finiamo nei guai. È strano ma sei proprio tu, 14 anni o un po' di più. La tua Barbie è da un po' che non l'hai, e il tuo passo è da donna ormai. Al telefono è sempre un segreto, quante cose in un filo di fiato, e vorrei domandarti chi è, ma lo so che hai vergogna di me. La porta chiusa male tu, lo specchio, il trucco, il seno in su, e tra poco la sera uscirai, per le sere non dormirò mai. E intanto il tempo se ne va e non ti senti più bambina, si cresce in fretta la tua età, non me ne sono accorto prima. E intanto il tempo se ne va, i sogni e le preoccupazioni, le calze a rete han preso già il posto dei calzettoni. Farsi donna è più che normale, ma una figlia è una cosa speciale. Il ragazzo magari ce l'hai,
qualche volta hai già pianto per lui, la gonna un po' più corta e poi malizia in certi gesti tuoi, e tra poco la sera uscirà, quelle sere non dormirò mai. E intanto il tempo se ne va e non ti senti più bambina, si cresce in fretta la tua età, io me ne sono accorto prima. E intanto il tempo se ne va tra i sogni e le preoccupazioni, le calze avete preso già il posto dei calzettoni. Սուրճ ու սեր առավոտից։ 9:54 մենք սիրով շարունակում ենք աշխատել հանրային ռադիոյի ուղիղ եթերում։ Այո, գործարկված են բոլոր հարթակները հարգելի ռադիո լսողներ, մուտք եք գործում մեր տուն armradio.am կայք, armradio.am կայքը մուտք գործելով սեղմում եք դիտել կոճակը, հետևում լայվին, մենք իհարկե on-line ենք Facebook-յան հարթակում եւս, Հայատար գրում եք Հայաստանի հանրային ռադիո, Facebook-յան էջում լայվին եք, հետևում այնտեղ նաև գրում եք ու թողնում եք բազմաթիվ մեկնաբանություններ, մենք դրանք սիրով կընթերցենք եւ իհարկե գործում է ուղիղ եթերի հեռախոսահամարը 553702 հարգելի ռադիո լսողներ եւ շարունակվում է սուրճ ու սեր առավոտի ծրագիրը, եթե ես մուտք գործեմ հիմա Հայաստանի հանրային ռադիոյի Facebook-յան էջ եւ տեսնեմ թե ովքեր են հետևում մեր լայվին, ապա նաեւ կտեսնեմ մեկնաբանություններ Ծովինար Գևորգյանն է ողջունում մեզ, Աստված օրհնի բոլորին, խաղաղություն եւ բարգավաճում մեր երկրին սիրելիներս, շնորհակալություն։ Ավետիս Մանուկյանն ասում է բարի լույս, ուրախ տարի բոլորիս եւ մեզ Ավետիսը գրում է Կրասնոդարից։ Առանձնահատուկ ջերմ ողջույներ բոլոր մեր այն հայրենակիցներին, որոնք ապրում են հայրենիքից դուրս, բայց կապը ամուր են պահում եւ կարծես թե հանրային ռադիոն էլ դարձել է յուրատեսակ կամուրջ։ Շնորհակալ ենք, որ մեզ հետևում եք, անկախ նրանից, թե որ աշխարհի որ հատվածում եք գտնվում, մենք սիրով ենք ողջունում ձեզ։ Դե իսկ այս բանը ես սիրով ուզում եմ ողջունել մեր գործընկերներից մեկին, այսօրն է ծնվել նաեւ մեր շատ սիրելի գործընկեր Վահե Հայրապետյանը, կոմպոզիտոր, գործիքավորող, նաեւ Արևիկ մանկապատանեկան անսամբլի գեղարվեստական ղեկավար Վահե Հայրապետյանը, ինչ լավ օր է ծնվել Վահե։ Շատ լավ։ Իդեպ Վահեի բարակայում շատ բարդ է, նա ուզի 7 օր 7 գիշեր ծնունդ է անելու, ավելի շուտ 2 օր 2 գիշեր, որովհետև երեկվանից սկսում են շնորհավորանքները եւ այսօր եւս շարունակվում են։ Ըստ էության Վահեն ծնվել է հենց հունվարի 6-ին, մենք շնորհավորում ենք եւ Հայրապետյանին մաղթում ենք, որպեսզի նրա ուժը, եռանդը անսպառ լինի։ Վայեն շատ տաղանդավոր անձնավորություն է, նա եւ երգում է, եւ ստեղծագործում է, գրում է գործեր, գործիքավորում է նաեւ։ Այո, եւ այստեղ շատ կարեւոր մի բան կա, հավերժ երիտասարդ է, որովհետեւ աշխատում է տաղանդավոր հրաշք փոքրիկների հետ։ Շնորհակալություն Վահե, որ կարողանում ես փոքրիկների մանկությունը իսկական մանկություն դարձնել եւ նրանց մեծացնել իսկական մանկական երգերով, բայց չենք մոռանում մեծիկների մասին, որովհետեւ նույնիսկ թատրոնների համար տարատեսակ երգերը ստեղծել, ձևավորել է երաժշտություն լսելու Կամերային թատրոնի կատարումներից մեկը Ամանորի Պոպուրի դեպ գործիքավորում արել է հենց մեր գործընկեր Վահե Հայրապետյանը։ Ես լրիվ նոր տարի է, չեք սպասում, դե վայլի, գնացինք Տոնարծար ջան, տոնարծար, իմ սիրուն ես ու պայծար Ես ինչ լավն ես, ես ինչ լավն ես, չորս կողմդ լույս ու պայծար Պատրաստել ենք մենք նոր տարվա հանդես, նոր տարվա հանդես, նոր տարվա հանդես Ավելի առմբիոտ Հագուստներ ունենք, դիմակներ պես պես, դիմակներ պես պես, դիմակներ Կարմիր աստղը գագաթին, ծառի տակ ձմեր պապին
Էս ինչ լավն ես, էս ինչ լավն ես, չորս կողմդ լույս ու պայծառ Յուրտը գաշտող ծմեր պապին R&B-ը Տավերների պարկը շալակի Մեր աղջիկը Ձյունան ուշնել երկը շուրտերին Շուրջը կխմբի շիրմանուկների Եկով Դոնացար ջան, դոնացար Իմ սիրուն ես ու պայծառ Էս ինչ լավն ես, էս ինչ լավն ես, չորս կողմդ լույս ու պայծառ Էս ինչ լավն ես, էս ինչ лавն ես, չորս կողմդ լույս ու պայծառ Схватилась елочка в лесу, она росла Այսպես Зимой и летом стройная, зеленая была Метель ей белой песенку спи, елочка, бай-бай Мороз снежком укутывал, смотри, не замерзай Мороз снежком укутывал, смотри, не замерзай Jingle bells, jingle Կամերային bells, սցենա jingle all the way Շատ եք լսելու Riding is to ride in a Ըստ մեր աղջիկն են sleigh. Hey, jingle bells, jingle Չեք bells, սպասում jingle all the way Չեմ լսում ձեր ծափերը Riding is to ride in a one-horse open sleigh. Եկով Դոնացար ջան, դոնացար Իմ սիրուն ես ու պայծառ Ավելի մեծ մասշտաբի Լավն ես, էս ինչ լավն ես, չորս կողմդ լույս ու պայծառ Դոնացար ջան, դոնացար Իմ սիրուն ես ու պայծառ Էս ինչ լավն ես, էս ինչ լավն ես, չորս կողմդ լույս ու պայծառ Դե ինչ ավարտում է հերթական եթերաժամը ունենք հաշված վարքյաններ, որպեսզի ողջունենք մեր գործընկեր Կարեն Ղազարյանին, ով արդեն մեր տաղավարում է։ Բարի լույս, Կարեն։ Եվ շնորհավոր Սուրբ Ծնունդ։ Շնորհավորում ենք Սուրբ Ծննդի Անտոնիա։ Այսօր քո առաջին աշխատանքը է նորն է Կարեն։ Ոչ։ Երեկ էլ է դու Այստեղ առավոտյան ծրագրի Առավոտյան ծրագրում այո առաջինն է։ գալը բարի Կարեն ջան։ Դե բարի գալուս դասը Ես պատրաստվես։ կարծում եմ, որ դու օրերն ես հաշվում, որ առավոտյան կասում ես եթերում միանաս։ Սրտի բաբախյունովն է եկել։ Այո։ Քեզ բարի եթեր Կարեն, իսկ մենք հանդիպենք լուրերից հետո։ Հայաստանում ժամը 10 է։ Լուրեր հանրային ռադիոյի եթերում։ Երևանն է խոսում, բարի լույս հանրային ռադիոյի ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում ռադիո լուրերատվական ծրագիրը, տաղավարում Կարեն Ղազարյանն է։ Ժամի որոշ թեմաներ նախակիրճ։ Այս նվիրական օրը բոլորս պետք է ձգտենք ամրապնդել համերաշխությունն ու միասնությունը, նախագահի ուղերձը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Դավթի Սաղմոսով է շնորհավորել համայն հայությանը։ Հունվարի 6-ին վարչապետը բոլորին հրավիրել է ուխտերթի։ Մանրամասները վարքյաներ անց։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն ուղերձ է հղել Սուրբ Ծննդյան առթիվ, որում ասված է. Սիրելի հայրենակիցներ, Սուրբ Ծննդյան աստվածային խորհուրդը մեզ կրկին հիշեցնում է, որ ամենամեծ ուժը հավատն է, իսկ ամենամեծ արժեքը սերը մարդու հանդեպ։ Այս նվիրական օրը բոլորս պետք է ձգտենք վերագտնել ներքին խաղաղությունը, ամրապնդել համերաշխությունն ու միասնությունը, լինել ներողամիտ եւ պատասխանատու միմյանց ճակատագրի հանդեպ։ Թող Սուրբ Ծննդյան լույսը զորացնի մեր հոգիները, ամրացնի ընտանիքների հիմքերը, բազմապատկի մերձավորի հանդեպ հոգատարությունը եւ հույս ներշնչի վաղվա օրվա նկատմամբ։ Միայն միասին, փոխադարձ հարգանքի ու հավատքի վրա կառուցված ճանապարհով կարող ենք հաղթահարել փորձությունները եւ կերտել արժանապատիվ ու խաղաղ ապագա մեր ժողովրդի համար։ Թող այս Սուրբ տոնի խաղաղությունն ու օրհնությունը մշտապես թևածեն բոլոր ընտանիքներում։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ մեծ ավետիս, ասված է նախագահի ուղերձում։ Երեք երեկոյան բոլոր եկեղեցիներում մատուցվել է ճրակալույցի Սուրբ Պատարագ, ճրակալույց նշանակում է ճրակ, մոմ վառել, լոցանել։ Այդ օրը երեկոյան մարդիկ եկեղեցում վառած ճրակներն իրենց հետ տուն են տանում, այն խորհրդանշում է աստվածային լույսն ու օրհնությունը։ Ճրակալույցը խորհրդանշում է նաև Բեթխեհեմյան աստղի լույսը, որն առաջնորդեց մոգերին դեպի Հիսուս մանուկը։ Պատարագի ժամանակ քահանան ավետում է Քրիստոսի ծննդյան ավետիսը, արտասանելով Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ մեզ ու ձեզ մեծ ավետիս։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Դավթի Սաղմոսով է շնորհավորել համայն հայությանը։ Վարչապետ Փաշինյանը բարձրաստիճան հոգևորականների հետ ճրակալույցի պատարագի է մասնակցել Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցում։ Նույն պահին ճրակալույցի պատարագ է տեղի ունեցել նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, որը գլխավորել է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։
Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի էջում գրել է, որ հունվարի 6-ին ժամը 13:30-ին բոլորին հրավիրում է ուխտերթի։ Ուխտերթը կմեկնարկի Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու բակից եւ կուղղվի Երևանի Սայաթ Նովա-Աբովյան փողոցների խաչմերուկում գտնվող Սուրբ Աստվածածին կաթողիկ եկեղեցի։ Վարչապետի գլխավորած երթի ավարտին կարճ հավաք տեղի կունենա։ Վարչապետը սպասվող երթը շատ կարևոր է համարել։ Փաշինյանը հիշեցրել է, որ ինքը երթից առաջ առավոտյան 10:30-ից մասնակցելու է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում տեղի ունեցող պատարագին։ Մի քանի լուրորվա միջազգային լրահոսից այսօր հունվարի 6-ին Ուիտկոֆը եւ Քուշները կմասնակցեն Փարիզում կայանալիք Ուկրաինայի հարցի վերաբերյալ գագաթնաժողովին։ Աքսիոսի թղթակից Բարակ Ռավիդը հողումանելով Սպիտակ տան աղբյուրին հայտնել է, որ գագաթնաժողովում կքննարկվեն Ուկրաինայի անվտանգության երաշխիքները։ Ավելի վաղ Զելենսկին հայտարարել էր, որ կամավորների կոալիցիայի առաջնորդները կհանդիպեն հունվարի 6-ին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ կոնգրեսի անդամների հետ քննարկել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների խստացման հնարավորությունը։ Քննարկվող օրինագիծը ներկայացրել է Սենատի երկկուսակցական անդամների խումբը 2025 թվականի ապրիլին։ Նախաձեռնությունը նախատեսում է երրորդական պատժամիջոցներ Ռուսաստանի առևտրային գործընկերների դեմ։ Օրենսդիրների առաջարկը ներառում է 500% մաքսատուրքեր ԱՄՆ ներմուծման համար այն երկրների դեպքում, որոնք Ռուսաստանից գնում են նավթ, գազ, ուրան եւ այլ ապրանքներ։ Ներկայացուցիչների պալատը քննարկում է նմանատիպ օրինագիծը։ Նոյեմբերի 17-ին Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել էր, որ Մոսկվան չափազանց բացասաբար կվերաբերվի այդ օրինագծի հաստատմանը Միացյալ Նահանգներում։ ԱՄՆ նախագահը միաժամանակ վերահաստատել է իր դիրքորոշումը, որ չի սահմանում վերջնաժամկետներ ուկրաինական ճգնաժամի լուծման համար։ Մադուրոն Նյու Յորքի դատարանում իրեն մեղավոր չի ճանաչել եւ հայտարարել է, որ շարունակում է լինել Վենեսուելայի նախագահը, հաղորդում է Fox News-ը։ Մադուրոյի կինը Սիլիա Ֆլորեսը նույնպես չի ընդունել իր մեղավորությունը կոկաինի ապօրինի շրջանառության գործում։ Ըստ լրատվամիջոցի, ԱՄՆ դատարանը թույլատրել է Վենեսուելայի հյուպատոսական պաշտոնյաներին այցելել Մադուրոյին։ Շվեյցարիայի դաշնային խորհուրդը որոշել է սառեցնել ԱՄՆ-ի կողմից ձերբակալված Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյին եւ նրա հետ կապված անձանց պատկանող բոլոր ակտիվները։ Խորհուրդը, ինչպես նշվել է, ցանկանում է ապահովել, որ ապօրինի ձեռքբերված ոչ մի ակտիվ հնարավոր չլինի դուրս բերել Շվեյցարիայից։ Ակտիվների սառեցումը չի վերաբերել Վենեսուելայի գործող կառավարության անդամներին։ Այսքան այս ժամի համար տաղավարում աշխատեց Կարեն Ղազարյանը, ռադիոլուրը թարմացված տեղեկատվությամբ եթեր կվերադառնա ժամը 11-ին։ Սուրճ ու սեր առավոտից։ It's beginning to look a lot like Christmas everywhere you go. Take a look at the 5 and 10. It's glistening once again with candy canes and silver lanes that glow. It's beginning to look a lot like Christmas. Toys in every store. But the prettiest sight to see is the holly that will be on your own front door. A pair of hop-along boots and a pistol that shoots is the wish of Barney and Ben. Dolls that'll talk and will go for a walk is the hope of Janice and Jen.
And Mom and Dad can hardly wait for school to start again. It's beginning to look a lot like Christmas. Everywhere you go, there's a tree in the Grand Hotel, one in the park as well. It's the sturdy kind that doesn't mind the snow. It's beginning to look a lot like Christmas. Soon the bells will start, and the thing that'll make them ring is the carol that you sing right within your heart. It's beginning to look a lot like Christmas. Toys in every store, but the prettiest sight to see is the holly that will be on your own front door. Sure, it's Christmas once more. Սուրճ ուսեր առավոտից։ 19 րոպե մենք սիրով շարունակում ենք աշխատել հանրային ռադիոյի տոնական եթերում հունվարի 6-ն է օրը 3-շաբթի։ Այո, եւս մեկ անգամ ողջունում ենք բոլորիդ, հիշեցնում, որ մեր ուղիղ եթերի հեռախոսահամարը 553702 է, եւ իհարկե on-line հարթակի միջոցով եւս կարող եք մեզ հետ կապ հաստատել։ Այստեղ Մարգար Մարգարյանն ասում է բարի լույս իմ սիրելի հաղորդավարներ, շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Ինձ մաղթում է առողջություն։ Արմինե Գևորգյանն ասում է բարի լույս գոլեգաներ ջան, ինչ դեղ բերեմ, որ լավանաս, շնորհավոր Սուրբ Ծնունդ։ Իդեպ զավեշտն այն է, որ ես հիվանդ չեմ։ Զավեշտը հենց դա է, որ ուղակի ձայնս է խզվել ու չեմ հասկանում, թե ինչի հետևանքով, այնպես որ շնորհակալ եմ անհանգստության համար, բայց ես լավ առողջ եմ, ուղակի ձայնի խնդիր կա։ Դե առողջություն ամեն դեպքում, ինչպես ասում են։ Շատ։ Իսկ ես ուզում եմ այս պահին ներկայացնել հունվարի 6-ի օրվա հոգևոր խորհուրդը։ Առավել ուշադիր եղեք ձեր հոգիներին, այն աղբյուրին, որտեղից բխում է բարիքը կամ չարիքը, որովհետև մենք ենք մեր հոգիները լցնում Աստծով կամ չարով, երբ մեղք են գործում։ Սա օրվա հոգևոր խորհուրդն է։ Շատ կարևոր հոգևոր խորհուրդ։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուրս ամեն օր այդ սկզբունքով առաջնորդվենք, բավականին լավ կլինի։ Իզուր չի, որ պարբերաբար խոսում ենք նաև հոգևոր սննդի, մշակութային սննդի մասին, որովհետև մեր ներսն էլ պիտի մաքուր պահենք, որպեսզի ինքներս մեզ հետ լինենք ներդաշնակ եւ խաղաղ։ Ինչպես արդեն նշել ենք, այսօր հունվարի 6-ին Հայ Առաքելական եկեղեցին նշում է Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության տոնը, որը Հիսուսի Սուրբ Ծննդյան եւ մկրտության հիշատակումն է։ Աստված մարդացավ եւ հայտնվեց մարդկանց Քրիստոսի մկրտության ժամանակ, Հայր Աստված վկայում է. դա է իմ սիրելի որդին, որն ունի իմ ամբողջ բարեհաճությունը։ Սուրբ Հոգին աղավնակերպ իջնում է Քրիստոսի վրա, տեղի ունենում երկրորդ Աստվածահայտնությունը։ Այսպիսով Քրիստոսի ծննդյան եւ մկրտության միջոցով հաստատված երկու Աստվածահայտնությունները եկեղեցում տոնում են միասին հունվարի 6-ին հայտնություն կամ Աստվածահայտնություն ընդհանուր անվամբ։ Նաև հարգելի ռադիոլսողներ, հունվարի 6-ի, այսինքն այսօր առավոտյան մատուցվում է Սուրբ Պատարագ, որից հետո կատարվում է ջրօրհներքի կարգ ըստ ավանդույթի, եւ պատարագիչը խաչով, ապա մյուրոնով օրհնում է ջուրը ու հավատացյալներն այդ ջրից տուն են տանում որպես օրհնություն ու բուժիչ դեղ հիվանդների համար։ Այնուհետև քահանան այցելում է հավատացյալների տներ, նավետելու Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Այդտեղից էլ առաջացել է տնօրհներքի կարգը։ Իդեպ ասեմ, որ մենք ուղիղ միացում ենք ունենալու եւ դուք կարող եք նաեւ հանրային ռադիոյի միջոցով հետեւել Սուրբ Պատարագին։ Դե ինչ եւս մեկ անգամ բոլորիս շնորհավորենք Սուրբ Ծննդյան կապակցությամբ եւ շարունակենք մեր հաղորդումը։ Our
suffer call out to you. Your arms embrace them all, for you have suffered too, like any other, a holy mother. Child, you wash them with your tears, you purify them, you beautify them. Maria, so take them by the hand and lead them to the light. Ave Maria. Սուրճ Ռուսեր առավոտից 10:16 րոպե մենք այսօր սովորականից մի փոքր շուտ ենք հրաժեշտ տալու մեր ավարտելու լսարանին, շուտ այո, որովհետև ծրագիրը։ միանալու ենք եւ միասին վայելելու ենք Սուրբ Պատարագ ուղի եթերում հանրայինի։ Այո, Հանրային ռադիոն եւս հեռարձակելու է Սուրբ Պատարագը եւ հարգելի ռադիոլսողներ հիշեցնենք, որ այսօր հայ առաքելական եկեղեցին նշում է Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոնը, որը սկսվում է հունվարի 5-ի երեկոյան, երեկվանից արդեն սկսվել էր եւ փառավորվում ես ու երջանկանում ես, երբ տեսնում ես, որ լեփլեցուն են մարդկանցով եկեղեցիները այնքան շատ էին, որ նույնիսկ բակում էին կանգնում ու սպասում եւ այո հայկական բոլոր եկեղեցիներում մատուցվում է ճրակալույցի պատարագը եւ հնչում է Քրիստոսի ծննդյան ավետիսը։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Օրհնյալ է ծնունդը Հիսուս Քրիստոսի։ Մենք նաև շնորհակալ ենք ձեզ, որ յուրաքանչյուր առավոտ հետևում եք մեր ծրագրի ընթացքին եւ ոչ միայն մեզ լսում եք, այլև զանգահարում եք, մեկնաբանություններ եք թողնում։ Արմինե Հովսեփյանն է գրել. «Սիրելիներս, շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ, մաղթանքս բոլորիս։ Հոգով բարի մնանք եւ դիմացինին չվնասենք ոչ մի կերպ»։ Այո, շատ կարևոր է մեր ներսի խաղաղությունը եւ իհարկե հոգու մաքրությունը։ Փորձենք իսկապես լինել ջերմ, մեկս մյուսի նկատմամբ անդուրժող,
սիրենք միմյանց, սա եւս շատ կարեւոր է եւ բարություն, ուղղակի բարությամբ նախանձը պիտի տեղ չունենա մեր հոգիներում։ Դե ինչ առաջարկում եք մնալ հանրային ռադիոյի հետ, քիչ անց ուղիղ միացումով կարող եք հետևել Սուրբ Պատարագին, իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս այսօր մի փոքր շուտ։ Դե վաղը առավոտյան հանդիպան ակնկալիքով 9:30-ից ես եւ Լուսինեն կրկին կողջունենք ձեզ Այո, եթերից։ ձեզ անակնկալ է սպասվում նաեւ վաղը, որովհետեւ հունվարի 7-ն է վաղը եւ Սուրճ ու սեր առավոտից ծրագրի 1-ամյակը։ Միասին կնշենք մեր հաղորդման տարեդարձը։ Մնացեք հանրայինի հետ։ Մնացեք հանրայինի հետ։ Տիգրան Հարությունյան Եվ Լուսինե Մուրադյան։ Հաջողություն։ Շատ պատվագան սուտիրամեր Քուդաճարի ներկրպագի Շատ պատվագան